Արդեն մի քանի ժամ է այս նույն ինտենսիվությամբ գնդակոծվում է Դոնեցկի կենտրոնը։ Ուկրաինական բանակը ըստ Դոնեցկի իշխանությունների ծանր հրետանին ուղել է բազմաբնակարան շենքերի առևտրի կենտրոնների ուղությամբ։ Կան զոհեր։ Դեպքի վայրում աշխատող լրագրողները հայտնում են, որ քաղաքից դեռ լսվում են պայթյունի ձայներ։ Մոսկվան Կիևին, Կիևը Մոսկվային նույնաբովանդակ տեքստերով մեղադրանքներ են ուղում։ Զելենսկին հաշվել է, Ռուսաստանը պատերազմից ի վեր ավելի քան 3000 թևավոր հրթիռ է ուղարկել ուկրաինացիների դեմ։ Ռուսաստանը մոտ 3500 տարբեր տիպի թևավոր հրթիռներ է արձակել մեր դեմ։ Պարզապես անհնար է հաշվել ռուսական հրետանու հարվածները, դրանք չափազանց ինտենսիվ են։ Ուկրաինայի նախագահը ռուսական հարձակումներին դիմանալու համար երաշխիքներ է ուզում արևմուտքից։ Մոսկվան հորդորել է Կիևին անվտանգության երաշխիքներ սպասել Ռուսաստանից, այլ ոչ թե արևմուտքից։ Կիևի ռեժիմը հասկանում է, որ Զելենսկիի համար անվտանգության երաշխիքներ ընդհանրապես չկան և չեն կարող լինել։ Ուկրաինային անվտանգության երաշխիքներ կարող է տալ միայն Ռուսաստանի հետ խաղաղության համաձայնագիրը, սակայն Կիևը արևմուտքի ազդեցության տակ հրաժարվում է դրանից։ Զելենսկին Ռուսաստանը անվանել է ահաբեկչական պետություն ու մեղադրել, թե մի բան էլ Մոսկվան է մագից Զապորոժիայի ատոմակայանի հարցով արտահերթ նիստ պահանջում, իբր քննելու ուկրաինական հարցակումները։ Այդ ահաբեկչական պետությունը չի դադարում խաղալ միջազգային կառույցների հետ։ Եվ մի բան էլ համարձակություն ունի ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստ հրավիրել ատոմակայանի հարցով, քննարկելու սեփական սադրանքները և տերորը։ Մոսկվան արդեն երկրորդ անգամ է ատոմակայանի հարցով արտահերթ նիստ պահանջում ՄԱԿ-ից։ Վերջին անգամ մոտ 10 օր առաջ էին ռուսները արտահերթ նիստ հրավիրել, զգուշացրել, որ ուկրաինացիները ցանկացած պահի կարող են պայթեցնել ատոմակայանը։ ՄԱԿ-ում դաշնության մշտական ներկայացուցչի խոսքով արևմուտքը անվերապահ օգնում է Կիևին այդ հարցում։ Մենք պատրաստ ենք համագործակցել լարվածությունը թուլացնելու և ռազմավարական ռիսկերը նվազագույնի հասցնելու համար, սակայն անհրաժեշտ է, որ մեր արևմտյան գործընկերներն էլ շահագրգիռ լինեն։ Մոսկվան վերահաստատել է, համաձայն է, որ ՄԱԳԱՏԵ-ի փորձագիտական անձնակազմը սեպտեմբերին այցելի Զապորոժիե, պաշտոնական Կիևը այս առիթով ոչինչ չի ասել։ Դաշնությունը նույնիսկ համաձայնել է ուսումնասիրության համար տալ բոլոր անհրաժեշտ փաստաթղթերը։ Հասմիկ Սերոբյան, Աշոտ Ղազարյան, Հայրուր։